Նոր սահմանադրության նախագծի հրապարակված դրույթների վերաբերյալ ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի վերլուծությանն ու քննադատություններին իշխող հանրապետական կուսակցությունում հակադարձում են։ Ընդդիմադիր ուժը սկսել է 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների քարոզարշավը։ Անկախ նրանից, թե ձեռքի տակ ինչ փաստաթուղթ է, լավ է թե վատ է, բովանդակային առումով ունեն ասելիք թե չունեն ասելիք, ապա սկսում են այսօրվանից 17 թվականի ընդդիմադիր կեսվածքի քարոզարշավը։ Դա ինչու՞ է արտահայտվում։ Օրինակ, այս բարեփոխումները իշխանության վերարտադրության համար են։ Մենք պետք է ժողովրդին կոչ անենք, փողոց դուրս գան, հարճակատում լինի, նոր իշխանափոխություն լինի։ Բայց ոչ մի քաղաքական երկիր, և հատկապես այսօր, միջազգային համայնությունը դա չի կարող ընկալել, որովհետև իշխանափոխության կամ իշխանությունը մեկ այլ քաղաքական ուժից անցնելու մեկ այլ քաղաքական ուժի, դա մեկ սահմանադրական ճանապարհ և այլ մեթոդներ, միջոցներ քաղաքակիրթ աշխարհը չի ընդունում և չկա։ Փաստաթղթի վերլուծության արդյունքում կոնգրեսը եզրակացրել է, որ փորձ է արվում լուծել Սերժ Սարգսյանի հակաժողովրդավարական ռեժիմի վերարտադրման ու հավերժացման խնդիրը, և դա արվում է ազգային ժողովում հանրապետականի բացարձակ մեծամասնությունը սահմանադրորեն երաշխավորելու միջոցով։ Բայց հազար ներողություն, բայց այդ ընտրությունների կայուն մեծամասնությունը կարող ժողովուրդն է նախ ձևավորում իր ընտրության միջոցով, իր քվեի միջոցով, և երկրորդ, այդ կայուն մեծամասնությունը այսօր սահմանադրությամբ ամրագրված մեխանիզմների պարագայում շատ ավելի հեշտ կարող են ձևավորվել ընդդիմադիր կեցված ունեցող քաղաքական ուժերը, շատ ավելի հեշտ, և փոքր քաղաքական ուժերը իսկապես են ասում ունեն շատ ավելի մեծ դերակատարում մեզ սահմանադրության մեջ։ Ինչպես տեսեք, այո, իսկ արդար ընտրությունների համար նախ և առաջ պետք է վստահության մթնոլորտը, պետք է աշխատանք, և պետք է տեղերում և տեղամասերում լինել աչալուրջ։ Եզրակացնելով, որ ազգային ժողովի նախագահին նոր սահմանադրությամբ նախատեսվում է տալ պետական կառավարման մեջ առաջին դեմքի դերը, ընդդիմադիր ուժը համոզված է, որ այդ պաշտոնը Սերժ Սարգսյանի համար է, երբ նա 2018-ին ավարտի նախագահական լիազորությունները։ Երբ որ բարեփոխումների այս միտքը փորձեց զարգանալ և նախաձեռնել Սերժ Սարգսյանը, և այնտեղ դրված էր երկու մոտեցում՝ խորհրդանական կառավարման ձև կամ այսօրվա այս կիսանախագահականի բարեփոխված, փոփոխված որոշակի լիազորություններ հավասարակշռող, հա, իշխանության տարբեր թևերի մեջ փոփոխենք, դնենք և գնանք առաջ։ Սկսեցին խոսել, որ այո, տեսեք, փոփոխություն են անում, որպես ինքը գնա վարչապետ, Սերժ Սարգսյանը լինի անպայման վարչապետ, որովհետև խորհրդանական կառավարման ձևի պարագայում վարչապետը ունի հսկայական լիազորություններ, մեզ լիազորություններ, սա վերարտադրության, այո, նույն ձևով սկսեցին խոսել։ Հետո եղավ Սերժ Սարգսյանի հայտարարություն. Ես չեմ հավակնում լինել ոչ վարչապետ, ոչ էլ նախագահ, որպեսի որևից ինչ-որ այ տեսեք ազգային ժողով և այլ և այլ և այլ։ Հիմա մեր գործընկերները նաև նշեցին, որ եթե խնդիրը դրա մեջ է, կարող է նաև ազգային ժողովի նախագահ չլինել։ Այ տեսեք, ազգային ժողովի նախագահ էլ չի ուզում լինել։ Բայց ի՞նչ է ուզում լինել։ Ուրեմն կուսակցության նախագահը ուժեղ է, և կուսակցության միջոցով կարող են ղեկավարել և այլ և այլ։ Ես մի անգամ հարցազրույցի ժամանակ ասել եմ, Սերժ Սարգսյանը այս երկրի, այս պետության կայացման, ձևավորման ակունքներում կանգնած մարդ է, արցախյան հերոսամարտ, անցած, հաղթած և ճանապարհ անցած մարդ է։ Եթե ամբողջ ազգով մտածում ենք ինչ է անելու, ես վստահ եմ, որ Սերժ Սարգսյանը որպես և նախագահ, և կուսակցության ղեկավար, և որպես Հայաստանի Հանրապետության հասարակ սովորական քաղաքացի, և իր տեղն ունի, և իր դերն ունի այլևս, նաև պատմության մեջ։ Այնպես որ եկեք, ասում է, բա ինչ է անելու, հարցը, չէ՞։ Թոշակի են գնալու։ Ասենք, ես որ պատգամավոր չլինեմ, բա ինչ եմ անելու։ Ու այդպես քանի հազար մարդիկ կան, չի կարելի ասենք բերել, գիտեք ինչ, բա ինչ է անելու։ Ես վստահ եմ, որ ինչ էլ անի, ի օգուտ և ի նպաստ մեր երկրի, մեր ժողովրդի, մեր պետության շահերի է անելու։ Ինչ է արել, որ այնուհանդերձ ազգային ժողովի նախագահ չի դառնա 2018 թվականից հետո։ Չեմ ուզում նմանատիպ հարցերին կտրականապես պատասխանել, ասեմ ինչ, հետո ասենք, հա, չի ուզում 18 թվականից հետո դառնալ, իսկ կներեք, իսկ կարող է մյուս ընտրություններին, երբ որ լինի դա,
2023 թվականը Սերժ Սարգսյանը միգուցե նորից մասնակցի ընտրական պրոցեսներին եւ դառնա ազգային ժողովի նախագահ, ասենք չէ։ Իսկ կներեք, այս դեպքում կարող է 2028 թվականին, երբ որ ընտրություններ լինի Սերժ Սարգսյանը, ես գիտես, նաեւ հպարտ եմ եւ ուրախ եմ։ Պաստորեն մեր երկրում այլևս խնդիր չկա եւ գոյություն չունի եւ մենք բոլորս փորձում ենք մտածել, թե այս իշխանությունները ինչ են անելու եւ ինչ չեն անելու։ Գիտեք, մեր ընդդիմությունը պետք է խոսի առարկայական խնդիրների մասին։